2008 թվականից մինչև Սփյուռքի նախարարության ստեղծումը արտաքին գործերի նախարարության կառուցվածքում ստեղծվել էր Սփյուռքի կոմիտե, Սփյուռքի հետ աշխատանքների կոմիտե, եւ այդ կոմիտեի աշխատանքներում կոմիտեի ժամանակներից սկսեցի աշխատել, հետո արդեն 2008 թվականի հոկտեմբերի 1-ից հաստատվեց կառավարության որոշմամբ Սփյուռքի նախարարության կանոնադրությունը եւ մենք արդեն աշխատեցինք Սփյուռքի նախարարության մեջ, մինչև 2018 թվականը, 2018 թվականի այդ ժամանակահատվածում 10 տարի ժամանակում ես աշխատել եմ համահայկական ծրագրերի վարչությունում, գիտակրթական ծրագրերի բաժնի պետի պաշտոնում, 2018 թվականին օգոստոսի վերջին տեղափոխեցին համահայկական, միջազգային եւ հոգեվոր կառույցների հետ աշխատանքների կապերի վարչության, Հայաստանյաց Սուրբ Առաքելական եկեղեցու եւ հոգեվոր կառույցների հետ կապերի բաժնի պետի պաշտոն։ Տիկին Համբարյան, դուք վերջերս ազատվել եք աշխատանքից Սփյուռքի հանձնակատարի գրասենյակից։ Որն է եղել հիմնավորումը եւ ինչ հիմնավորմամբ եք դուք ազատվել աշխատանքից։ Մի քանի փուլերով իրականացվեց 2018 թվականին նոր ղեկավարության, ուրեմն Սփյուռքի նախարար ղեկավարության կողմից Սփյուռքի նախարար նշանակելուց հետո, Մխիթար Հայրապետյանից հետո, դե այն ժամանակ բացահայտորեն ասվում էր, որ պետք է Սփյուռքի նախարարությունը լուծարել։ Ամեն դեպքում մենք դեռ հույս ունենք, որ դա տեղի չի ունենա, ընդ որում մեզ հետ աշխատած մի քանի ամսների ընթացքում մեր երկրորդ նախարարը ինքն էլ բազմիցս խոստովանեց, որ նախարարությունում ինքը չէր պատկերացնում, որ այդ հսկայածավալ աշխատանքներն ընտրվեն եւ ափսոսում էր մի խոսքով, բայց հետո ստացվեց այն երկարատև մի process, մինչև 19 թվականի հունիսի 1-ը, երբ երկրի վարչապետի որոշմամբ վարչապետի աշխատակազմում ստեղծվում էր Սփյուռքի գործերի գլխավոր հանձնակատարի գրասենյակ եւ փաստորեն վերակազմավորվում էր Սփյուռքի նախարարությունը Սփյուռքի գործերի գլխավոր հանձնակատարի գրասենյակի։ Հենց այդ ժամանակ հայտարարվեց, որ կրճատումներ տեղի չեն ունենա, ընդ որում հայտարարվում էր, որ վարչապետի աշխատակազմում 40 աշխատատեղեր պիտի բացվեն, բայց ինչպես տեսանք, դա հիմք չէր հենց առաջին իսկ քայլերից ազատելու մեր նախկին աշխատակիցներից 20-ին, 2 տասնյակ։ Ես ասեմ, որ միավորվելուց, կառուցվածքային այդ փոփոխություններից միաձուլվելուց հետո այս կամ այն պետական մարմնի, կառույցի, գերատեսչության օժանդակող, սպասարկող անձնակազմը միանգամից կրճատվում է։ Բայց ինչ կատարվեց մեզ մոտ կրճատվեցին հաստիքներ, դրա հիմնավորումը մեկն էր, վերակազմավորվել է, Սփյուռքի նախարարությունը չկա եւ այնտեղ անօրինական ձևակերպումներ եւ այլն, եւ մեր նախարարության մասնագիտական ստորաբաժանումների բոլոր գլխավոր մասնագետներ, առաջատար մասնագետներ փաստորեն մնացին առանց աշխատանքի։ Այսինքն մասնագիտական այն ստորաբաժանումների, որոնք անմիջապես կապ ունեին Սփյուռքի հետ եւ ամբողջ աշխատանքները համակարգում էին հանդիսանալով, այսպես ասեմ, շարժիչ ուժ ցանկացած վարչությունում եւ այլն։ Նրանց գործերը մինչև հիմա դեռ դատական process-ներում են, հետո ստացվեց այնպես, որ նրանց 1 ամսով վերականգնեցին, հետո բայց նորից կրկին յետին ամսաթվով եւ այլն, նորից կրկին օրենքի խախտումով ազատեցին աշխատանքից։ Մենք սպասում էինք այս ամբողջին։ Մեզ համար անակնկալ չէր, որ մենք էլ վաղ թե ուշ պիտի նույն ճակատագրին արժանանանք,
Սակայն դեռևս ինչ որ ոչ միայն հույս կար, որ հնարավոր է բան փոխվի, հնարավոր է գիտակցության գան, որ հայրենիք սփյուռք քաղաքականության, հարաբերությունների այս անհրաժեշտ ուղղությունը կառավարությունը չի կարող անտեսել, որովհետև դա պետական քաղաքականություն էր, դա հիմնավորված էր սփյուռքի կարիքներից, նրա պահանջից էր ծնվել եւ հայրենիք սփյուռք հարաբերությունները բերվել էին եւ կառուցվել էին մի նոր սկզբունքի վրա Հայաստան սփյուռք գործակցության զարգացման պետական ռազմավարական ծրագրի վրա։ Այդ քաղաքականությունն ուներ իր գերակա խնդիրները, այդ քաղաքականությունն ամենից առաջ իր արժեվ դրեց ճանաչել սփյուռքը, վստահել միմյանց եւ գործակցել։ Եվ այս ուղղությամբ հսկայածավալ աշխատանքներ, ես չեմ ասում վերջին տարիներին միջին հաշվով տարեկան 30-ից ավելի համահայկական ծրագրեր, որ իրականացվում էին հայապահպանության եւ լեզվամշակութային ծածկման դեմ սփյուռքի պայքարին աջակցելու մեր բոլոր ծրագրերը, երկրորդ մեր գլխավոր ուղղությունն էր սփյուռքի ներուժի մասնագիտական ներուժի հաշվառումը եւ դրա կիրառման համար նպաստավոր պայմանների ստեղծումը Հայաստանում եւ երրորդ մեր հիմնական աշխատանքային ուղղություններ կամ գերակա խնդիրը հայադարձությունը եւ ազգահավաքը եւ այդ ուղղությամբ հսկայական աշխատանքներ ծավալեցինք։ Հետո մենք այդ ամբողջը փորձում էինք կրկին նորից դնել, այսպես մասնագիտական հիմնավորված գծերի վրա, հիմնավորել, ներկայացնել կառավարությանը, բայց ինչպես տեսանք, էլ հետադարձ ճանապարհ չկար դրան։ Ինչ ստացվեց, նշանակվեց անցյալ տարի, 1 տարի 1 ամիս առաջ, նշանակվեց նոր գլխավոր հանձնակատար, իդեմս դուք գիտեք, Զարեհ Սինանյանի, այո։ Զարեհ Սինանյանը ժամանեց Երևան։ Մեզ հետ անմիջական կապի մեջ կապի դուրս եկավ որոշ մասի հետ իր ցանկությամբ, իսկ մյուսներս երբ տեղեկացանք, որ առանձին խմբի հետ այն էլ շաբաթ օրը ցանկացել է հանդիպել, բնականաբար ցանկացանք եւ պահանջեցինք մեզ հետ էլ հանդիպել։ Հանդիպումը կայացավ ամեն մեկի հետ 5 րոպե տևողությամբ հարցազրույց, իրենց ասած ինտերվյուները, բնականաբար լսում էր կոնկրետի պարագայում, ես ներկայացնում էի, ինքն ասեց, ասացեք ինչ եք արել նախարարությունում, ես ներկայացրի ամբողջ աշխատանքը, այն ամբողջ ծրագրերը, որ իրականացվել է մեր վարչության եւ համապատասխանաբար իմ բաժնի կողմից։ Իհարկե նա համբերատար լռեց, բայց ես արագի մեջ դա ներկայացրեցի եւ ինչքան էլ ցանկություն կար երկարացնելու, բայց ինքս էլ հասկացա, որ հերիք է դա, բավ է, որ նա արդեն կարողանար իր կարծիքը կազմել։ Դուրս եկանք, բայց շատ անորոշ, բոլորի հետ էլ գրեթե նույն մի փոքր ավել, մի փոքր պակաս, այսպեսի հարցազրույցներով ավարտվեց այդ ինտերվյու կոչվածը։ Եվ հետո մենք ընկանք այսպես, ինչ ասեմ, հոգեկան տվայտանքների մեջ։ Աստիճանաբար երևում էր այն գիծը, որ տանում է գրասենյակի ղեկավարությունը, հետո նշանակվեց բնականաբար գրասենյակի ղեկավար, այսինքն դա մոտավորապես այսպես գրասենյակի աշխատակազմի ղեկավար, նույնպես ամերիկահայ, 10-ական թվականներից, 12 թվականներից տեղափոխված, ոչ պետական աշխատանքի, այլ մեզ համար արդեն հայտնի դարձած ինչ աշխատանքներով զբաղված մեկը, որը նույնպես գրեթե նույն աշխատավոճով, աշխատանքային մեթոդով կոլեկտիվի հետ այսինքն աշխատանք չաշխատանք, այսպես ասենք, դեպքից դեպք հանձնարարականներ, նույնիսկ շատ դեպքերում այդ հանձնարարականները մենք ուղիղ չէինք ստանում, վարչության պետերը կային բաժնի պետերը, մեր անցած ամբողջ նախարարության ողջ գործունեության ընթացքում ինչպիսի աշխատակարգ գոյություն ուներ, կային խորհրդակցություններ, ամենօրյա հանդիպումներ, եթե նախկինում
պետք էր նախարարը առաջին կարգի մասնագետների հետելու բոլորին գիտեր, բոլորի կարողությունները գիտեր, բոլորը աշխատում էին եւ ինչ ասեմ, բավականին այնպիսի կարճ ժամանակահատվածում հաստատվեց այդ նախարարությունը, ոչնչից, զրոյից սկսվեց այդ ամբողջը եւ ձևավորվեց մի կայուն համակարգ, որ չգիտեմ, դա մի ամբողջ հենարան էր Սփյուռքի համար, Սփյուռքի բոլոր խնդիրները Հայաստանի կառավարությունում ներկայացնելու, խոսափող էր, ձայնափող էր Սփյուռքի կարելի ասել անմիջական, իհարկե մենք շատ ծրագրեր ունեինք, դեռ էլ ունեինք ռազմավարական ծրագրեր մշակած, որ պիտի իրականություն դարձնեինք, որ շատ ավելի մոտեցնեինք Սփյուռքին, հատկապես մեր մասնագիտական կառույցներին, համահայկական կառույցներին, այն կառավարմանը, երկրի կառավարմանը, բայց կարող եմ ասել, որ դա էլ քիչ չէր, նախարարությունը համակարգում էր, նախարարությունը համակարգող էր, այն կառավարող չէր, որոշումներ հրաման տվող չէր Սփյուռքին, դա անհնար էր։ Սփյուռքը, մեր համայնքները, մեր կառույցները տարածված են Սփյուռքի աշխարհի 140 եւ ավել երկրներում։ Նրանց դու չունես այդ լծակները եւ դա այդպես պետք էլ չէր լինի, որովհետեւ դա իսկապես այն նախարարությունն էր, այն գերատեսչությունն էր, որ առանձնանում էր հենց իր ոչ վարչարարության, ոչ կառավարման, դա պարզապես համակարգող գերատեսչություն էր եւ դա ամբողջ գործունեությամբ էլ դա հաստատվեց։ Եվ արդեն նոր կառավարության հետ երկուսից ավել տարիներ աշխատելուց հետո ավելի շուտ դրա ընթացքում մեզ արդեն անընդհատ տեղեկացնում էին, որ այսպես չի մնալու, կառուցվածքային փոփոխություններ պետք է տեղի ունենան եւ գրասենյակի կառուցվածքը պետք է կրճատվի եւ այդ ընթացքը երկարեց չստացվեցին ոչ մի լուրջ հանձնարարականներ, մենք այդպես էլ չստացանք, մեկ-երկու անգամ Սփյուռքի քարտեզագրման կիսագրագետ փաստաթուղթ ներկայացվեց եւ ասեմ ձեզ ամեն ինչ վերադարձում էր զրոյական մակարդակի, ընդհանրապես արհամարված էր, անտեսված էր ամբողջ անցած այդ հսկայական գործունեության արդյունքները, ծրագրերը եւ ընդամենը 1-2 ծրագիր մնացին, դրանցից մեկը ձեզ լավ հայտնի Արիտունն էր, Քայլ դեպի տուն արդեն նոր խորագրով եւ առաջնորդների մեր Սփյուռք ամառային դպրոցի այդ համահայկական ծրագրի որոշ 1-2 ենթահաղորդումներ դրանք էլ չէին կարող, որովհետև այն բոլոր կրթական ծրագրերը, որ տվեցին կրթության, գիտության, սպորտի, երիտասարդության նախարարությանը, դրանք այդ երկուսը շատ հատկապես Արիտունը շատ խոշոր ծրագիր էր, նրանք ի վիճակի չէին իրենց համապատասխան ստորաբաժանման փոքրաթիվ լինելու պատճառով իրականացնեին։ Սփյուռքի, եկավ հասավ այն պահը, որ մենք արդեն տեսնում ենք, որ ավելի շուտ մեզ անընդհատ ասում էին այս ամսին, հաջորդ ամսին, մարտի քանիսին եկավ հասավ արդեն այս վերջի ամիսներին, դուք արդեն կտեղեկանաք այդ փոփոխությունների մասին։ Դա եղավ հուլիս ամիսը։ Դա եկավ հասավ հուլիս ամիս, բայց այնպես չի, որ անցյալ տարվա ամբողջ մեկ տարվա կտրվածքով կարելի ասել անարժանապատիվ սահմանադրական մեր աշխատանքային իրավունքը, որով սահմանվում է յուրաքանչյուր քաղաքացի իրավունք ունի առողջ, անվտանգ եւ արժանապատիվ աշխատանքի պայմանների, դրանք ոտնահարված էին այսչափ, որ անտեսված էին բոլոր այն մասնագետները, ովքեր երկարատև աշխատել էին, ովքեր դեռ մնում էին առաջին կրճատումից հետո, նրանց բոլոր հնարավորությունները էլի եմ կրկնում, հատկապես այն ժամանակ էին մեր, այսպես ասած, կարողությունները կամ մեր ամբարած գիտելիքները կամ մեր ունեցած տվյալները պետք, երբ հարկավոր էր ինչ-որ տվյալների բազա, որ մենք ունենք շատ հարուստ եւ հիմա էլ վերջին անգամ եւ կարելի ասել առաջին ու վերջին անգամ այս տարվա կտրվածքով մենք ստացանք մի, այսպես ասենք, տանը մի լուրջ հանձնարարական աշխատեք, վերանայեք, ամբողջացրեք, լրացումներ կատարեք մասնագիտական ուղղություններով Սփյուռքի շտեմարանը կամ տվյալների բազան եւ դա էլ արեցինք մենք, ներկայացրինք իրենց, դա էլ չկար աշխատանքի ոչ մի կանոնակարգված եղանակ,
հաշվի չէր առնված գոնե այդ պահին անցումային այսպես կոչված կառուցվածք այդ գրասենյակի, որ դեռ կան այդ ստորաբաժանումները, առանձնացված մի քանի մարդիկ, ընդ որում ես փորձեմ ասել, որ ասացի կիսատ մնաց իմ խոսքը, որ առաջին անգամ երբ արդեն նախարարությունը այսպես ասենք վերակազմավորվեց, լուծ արվեց չկար, արդեն Սփյուռքի գործերի գլխավոր հանձնակատարի գրասենյակ էր այդ ժամանակ, որ պիտի կրճատվեն, այդ օժանդակող, սպասարկող։ Ունենք չէ այդպիսի վարչություններ, ֆինանսատնտեսականն է, քարտուղարությունն է, անձնակազմի կառավարում եւ այլն, եւ տեսեք ինչ կատարվեց։ Այդ լավ կոլեկտիվում, որն ուներ 10 տարվա հիանալի ավանդույթներ, նույնիսկ ինչ որտեղ գցեցին խժդժության պահը, վերցրեցին այդ վարչություններից, այդ բաժիններից մարդկանց, ովքեր պիտի արդեն ազատվեին աշխատանքից, ոչ ոքի չեմ ցանկանում, հիմա էլ չեմ ցանկանում աշխատանք կորցնել ոչ մի քաղաքացու, բայց նրանք ունեցան իրենց տեղերը տարածաշրջանային եւ մյուս մեր բովանդակային վարչություններում։ Իսկ մենք ունենք 5 տարածաշրջանային վարչություն, ԱՊՀ անդամ երկրների հետ աշխատանքների, Ամերիկայի հայ համայնքներ, Եվրոպայի համայնքների, Մերձավոր Արևելքի եւ Մերձավոր Սփյուռքի։ Եվ ունենք հայրենադարձության հետազոտությունների վարչություն, ունենք համահայկական միջազգային, իմ թվարկած ասած արդեն նախանշած վարչությունը, համահայկական միջազգային, հայաստանյաց առաքելական եկեղեցու եւ հոգեվոր այլ կառույցների հետ կապերի վարչություն, մենք ունենք համահայկական ծրագրերի վարչությունը, որը մի փոքր վերափոխված պահպանվեց, ընդամենը 1-2 ծրագրերով, որոնցից Քայլ դեպի տունն է եւ Իգոր ծրագիրն է, որի մասին կարող ենք խոսել, ես իմ կարծիքը կարող եմ ասել։ Ինչ է ուզում ասել, անգործ նստած, նույնիսկ այն ժամանակ, երբ մենք տանն էինք, եւ մենք հանգիստ նստած չենք, մենք իներցիայով աշխատել ենք, ասեմ ձեզ, մենք իներցիայով աշխատել ենք, որովհետեւ մենք կապերի մեջ ենք եղել։ Սփյուռքը ինչ էր, Սփյուռքը սպասողական դիրքում էր դեռ։ Բնականաբար որոշներ հույս էին տածում, չնայած ասեք չկար մեկը, այդ հազարավոր նամակների մեջ, ովքեր անհանգստություն, մտահոգություն արտահայտեցին Սփյուռքի նախարարության լուծարման, որի մեջ սկսած ամենափոքր մեկօրյա դպրոցի սաների ուսուցիչներից վերջացրած մինչև Մեծիտանն Կիլիկիո կաթողիկոսի, որոնք արտահայտում էին այն բանը, որ դա սխալ է, որ դա անհիմն է, որ Սփյուռքը կզրկվի հայրենիքի հետ այդ համակարգող պետական կառույցի հետ աշխատելու հնարավորությունից եւ այլն, ինչ եղավ, անտեսվեց այդ ամբողջը։ Այսինքն վերջին շրջանում դուք աշխատել եք առանց համակարգման, ինքներդ եք որոշել ինչ աշխատանք իրականացնել։ Ժամանակ մենք ոչ թե որոշել ենք, այլ մենք կապերի մեջ էինք եւ կապերը ենթադրենք ես աշխատել եմ 10 տարի գիտակրթական ծրագրերի բաժնում։ Ես աշխատել եմ համայնքական մի քանի ծրագրերի ուղղությամբ, համակարգել եմ այդ աշխատանքները, պատասխանատու եմ եղել Սփյուռքի համար դասագրքերի ուսումնաօժանդակ նյութերի դպրոցների համար, Սփյուռք ամառային դպրոցի համար, այս բանի, այս խնդրի, այն խնդրի եւ այլն մենք բազմաթիվ ծրագրեր ենք ունեցել, դրանք չէին իրականացվում, անցյալ տարի ձախողվեց, 19 թվականին Սփյուռքի կրթօջախները չստացան ոչինչ, բնական չէր, որ նրանք հետ կապերը պաշտպանելով եւ մինչեւ օրս պիտի բարձրացնեին այդ հարցը, դե բնական էր ես պիտի որոշ աշխատանք տանեի, որքան որ իմ հնարավորությունները թույլ էին տալիս չզբաղեցնելով այդ պաշտոնը։ Տիկին Համբարյան, ձեր ազատման մեջ որոնք են իրավական հիմքերը կամ արդյոք կան իրավական հիմքեր։ Այս տարվա հուլիսի 6-ին վարչապետի 772 որոշման ներողություն կատարվեցին անցյալ տարվա հունիսի 1-ի Սփյուռքի գրասենյակի ստեղծման կանոնադրության հաստատման եւ այլն, դրա այդ նույն որոշման մեջ փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին նոր որոշմամբ արդեն կրճատվում էին նախկին վարչությունները,
վարչություններից տարածաշրջանային բոլոր վարչությունները եւ իմ արդեն թվարկած այդ վարչությունները։ Եվ այս որոշման համաձայն կամ պահպանվեց համահայկական ծրագրերի նախկին վարչությունը, վերանվանափոխված ծրագրերի եւ մշտադիտարկման վարչություն, երկրորդ ծրագիրը ներուժի քարտեզագրման եւ կիրառման, մենք մինչ այդ ունենք տեղեկատվական, որի մեջ նաեւ ներուժի, ուրեմն հաշվառումներ եւ այլը, հիմա դա կոչվում է ներուժի քարտեզագրման եւ կիրառման եւ երրորդը օրենսդրական նախաձեռնությունների եւ ռազմավարությունների մշակման։ Ստացվեց այնպես, որ բոլոր այն նախկին օժանդակ վարչությունների եւ ստորաբաժանումների աշխատակիցները, որոնք արդեն տեղավորվել են այդ նույն վարչություններում, ունեցան իրենց տեղը։ Բացառությամբ համահայկական ծրագրեր, մյուսի որոշ աշխատակիցներ, որոնք դեռ կան այնտեղ, մի քանիսը։ Բայց բոլոր բաժնի պետերը, բոլոր վարչությունների պետերը այդ վարչությունների, որոնք կրճատվեցին, ուրեմն բոլորը ազատվեցին աշխատանքից։ Դուք տեսեք, մեզ համար դա անընդունելի 3 վարչություններ են, որոնք չեն կարող ամբողջությամբ համապարփակ լուծել Սփյուռքի առջև եւ առավել եւս այս օրերին։ Սփյուռքի առջև եւ Հայաստան Սփյուռք գործակցության ուրեմն անհրաժեշտությունից թելադրված, դրա հետագա զարգացումներից թելադրված քաղաքականության իրականացումը բացառվում է, որ այդ 3 վարչությունները կարողանան կենտրոնացնել եւ համակարգել։ Հիմա բացի դրանից, ովքեր պիտի աշխատեն։ Մասնագետ վարչության պետեր, որ մշտապես առավոտից երեկո կապի մեջ են։ Բաժնի պետերը եւ 1 առաջատար մասնագետ։ Ընդ որում, առաջատար մասնագետը 3-րդ երեխային ունեցել էր ընդամենը մի քանի ամիս առաջ։ Բայց փորձեց գալ աշխատանքի եւ խնդրեմ, դա էլ արժանացավ այն։ Ինչ չափորոշիչով մնացին, ինչ պահանջ է դրել վարչապետը ազատելով բաժնի պետերին եւ վարչությունների պետերին, իր հրամանով ենք մենք, իր որոշմամբ ենք ազատվել։ Ինչ չափորոշիչներով են նրանք համարվել, ովքեր մնացին աշխատանքի, որ կարող ուժերը, այն դեպքում, երբ ամբողջ մասնագիտական ներուժը կտրատվեց։ Այսինքն ափսոս էր դա, ինչ ասեմ ձեզ։ Այսինքն այդ ամբողջ հիմքերը հեղուկ են, վերցրեք, նայեք, տեսեք ինչ է ասում նույն քաղաքացիական կամ այն հիմնավորումները, որոնք իրենք հղումները կատարել են օրենսդրության համապատասխան, ուրեմն հոդվածների եւ այլը քաղաքացիական ծառայության ազատել են, տեսեք, նույն 23-րդ հոդվածի ամբողջ հոդվածն է գրված։ Նախ էստեղ որ կետով, այնտեղ կա կետ, որտեղ գրվում է կառուցվածքային փոփոխությունների կառուցվածքային ստորաբաժանումների հաստիկների կրճատման դեպքում, ուրեմն մենք ազատվում ենք աշխատանքից, այսինքն այդ իրավունքներն ու պարտականությունները չեն փոխանցվում։ Մենք արդեն չենք շարունակում աշխատանքը, բայց դրանից առաջ մենք ունենք նույն 23-րդ հոդվածի 2-րդ ենթակետը ասում է այս կառուցվածքային փոփոխությունների վերակազմավորման եւ այդ պայմաններում ուրեմն նախապատվությունը տրվում է առաջին հղի եւ մինչեւ 3 տարեկան խնամքի տակ գտնվող երեխա ունեցող աշխատակցին։ Երկրորդը տրվում է պարտադիր զինվորական ծառայության մեջ գտնվողին։ Երրորդը ասում է այս պայմանների հավասարազոր լինելու դեպքում բնականաբար նորից այնտեղ պիտի եւ հավասարազոր լինելու կամ հավասարազոր լինելու դեպքում առավելությունը եւ կամ բացակայության դեպքում առավելությունը տրվում է երկարատև աշխատանքային ստաժ ունեցող եւ վերջին 3 տարում կատարողականի գնահատմամբ ավելի բարձր ցուցանիշներ գրանցած աշխատակիցների համար։ Չկա այս պահը, չկա։ Ինչու որևէ միտում տեսնում եք այս պարագայում։ Ես կարող եմ պարզապես ասել, որ այո, մենք անցանկալի էինք, որովհետև մենք չենք կարող ամեն ինչ որ մեզ հրամցվելու էր, իսկ դա արդեն պարզ էր, կատարել գլխիկոր եւ պետական այն մտածողությունը, որ մեր մեջ կա,
մենք չենք կարող ոտնատակ անել, մենք երթում ենք տվել։ Իսկ այդ երթումը ինչպես են հասկանում իրենք, ինչպես մենք, դրանք տարբերություններ ունեն։ Ինչ որոշումներ են եղել, որ ձեր սկզբունքներին դեմ Դա են եղել։ պարզապես, տեսեք, ասում եմ, մեկը, որ չի ունեցել այդ իրավունքը, ինքը վերականգնվի նախկին աշխատանքում, երբ տեղափոխում են նրան, այլ մասնագի ԱՊՀ, երբ այնտեղ վարչության պետեր կային, կամ պետերի պաշտոնակատարներ կային, նրանք, որ երկարատև աշխատել են, նրանց համար տեղ չի ապահովում։ Տեսեք, ամենահնաբնակը ես եմ։ Ինձ համար տեղ չկա այնտեղ, բայց տեղ կա, վերջին տարիներին եկած, մի մասն էլ, եթե նույնիսկ տարիներ առաջ աշխատել են, նրանք մասնագիտական այսինքն Սփյուռքի հետ բովանդակային աշխատանքների մեջ ներգրաված չեն եղել։ Տիկին Համբարյան, ինչ որոշումներ են այս ընթացքում եղել, որոնք ձեր եւ ձեր մյուս գործընկերների սրտով չեն եղել, ինչպես դուք եք ասում, եւ չեք իրականացրել։ Նախ ասեմ ձեզ, այնպես չէր, որ նրանք մեզ հարցնում էին ու մենք ասում էինք, մենք դեմ ենք կամ մեզ ոչ ոք լուրջ, այսպեսի մեր կարծիքը չէր ասում, մեզ չէին դիմում եւ այլն, բայց եկել են պահեր էլի մի պահ եկա, որ Սփյուռքի քարտեզագրման, այսինքն Հայաստան-Սփյուռք հարաբերությունների մի նոր հայեցակարգ են ուզում ստեղծել, երբ այդ հայեցակարգը, որ մեր մոտ կա, դա ամբողջական է, այնտեղ կարող եմ ձեզ ասել, եթե նույնիսկ այն որոշ բաներ, որ փոխելու են, դա արդեն բնականաբար իրականացված քաղաքական ծրագրերի արդյունքում, ուսումնասիրությունների, մեր վերլուծությունների, ստացված նոր առաջացած խնդիրների, դրանց արդյունքում պիտի կատարվեն, բայց այդ հայեցակարգը, որ դրվել էր նախարարության ստեղծման հիմքում եւ այդ քաղաքականության հիմքում, դա վերջնական էր, նոր աշխարհ, ինչ նոր բան հայտնաբերվեց, ոչինչ չարվեց, հայեցակարգ չգրվեց, այդ քարտեզագրման անգրագետ, երբ առաջին անգամ փորձեցին, դա էլ գիտեք նպատակն այն էր, մեր բոլորի կարծիքն է, որ էլի տեսնել կարող է իրենց համար ընդունելի ինչ որ առաջարկներ մենք անեինք, դրանք վերցնեն վերջին հաշվով եւ սկսած անվանումից, չգիտեմ, այնտեղ կետերից անգրագետ շարադրված եւ գրասենյակի ղեկավարը փաստաբանում է, մի ուշադրություն մի դարձրեք, որ բայց մենք սովոր չենք, մենք պետական ապարատի աշխատողներ ենք, մենք սխալներ թույլ տալու իրավունքներ չպետք է ունենանք, այն էլ այդ աստիճան։ Ես հիմա գալիս է իգործ ծրագիր։ Ես դրան հավանություն կտայի այնքանով, որքանով, որ դա բխեր Սփյուռքի երիտասարդների հայրենիքին կապելու, նրանց մասնագիտական ներուժը այստեղ կիրառելու իրենց ոլորտներում եւ ոչ թե պետական ապարատում։ Մենք ունեցել ենք պրակտիկանտներ այդ ընթացքում։ Եղել է շատ խիստ ընտրություն։ Նախ, եթե այս կամ այն բուհի մագիստրանտն է Լոմոնոսով, չգիտեմ, Սորբոն, Քեմբրիջ, Արգենտինայից են մեզ մոտ եկել եւ այլն, տարբեր մասնագետներ են եղել։ Մենք դա համակարգել ենք, այստեղ կազմակերպել ենք, բայց համապատասխան եւ փաստաթղթային հիմնավորումներով եւ բնականաբար մեր անմիջական վերահսկողության ներքո։ Բայց մեր բոլոր երիտասարդական ծրագրերը, ընդ որում մեր աշխատանքների թիրախը հենց երիտասարդությունն էր, որովհետև այդ սերունդների հայապահպանության, հայինքնության, գիտակցման, ձևավորման եւ զարգացման գործում մեր հսկայական աշխատանքները հենց դրանց են նվիրված։ Վաղվա օրը իրենք են Սփյուռքում։ Սփյուռքում լեզվամշակութային ուծացում այնքան հզոր տեմպերով է, հատկապես ԱՊՀ եւ ռուսահայ մեր համայնքներում, որ դրա դեմն առնելուն մեր ուղված էլի ինչ-որ արդյունքներ տալիս են, մենք նպաստում էինք այդ պայքարի հաջող իրականացմանը տեղի համայնքների, կառույցների, դպրոցների հետ համատեղ եւ այլն։ Հիմա մենք հսկայական ծրագրեր ենք իրականացրել։ Հանկարծ մեկը չմտածի, որ մենք դեմ ենք Սփյուռքի երիտասարդների, հակառակ ասում եմ, մեր աշխատանքների կիզակետում առանցքային կենտրոնում, ուշադրության կենտրոնում էր գտնվում սփյուռքահայ երիտասարդության հետ աշխատանքը։ Սակայն եկեք տեսնենք, պետական ապարատ են բերում աշխատեցնելու մագիստրատուրաներ ավարտած երիտասարդներ, որոնք ես չգիտեմ, համոզված չեմ կարող ասել, միգուցե 1-2 տարի աշխատել են այնտեղ իրենց պետական իշխանություններում, սակայն դա արդյոք հիմք է տալիս, որ Հայաստանի պետական ազգային այս պետության պետական ապարատում նրանք
ինչպես գլխավոր հանձնակատարն է ասում, բարձր մշակույթ պետք է բերեն, որ ամրակային մեր պետական ապարատում։ Դուք տեսեք մեր երիտասարդները, մեր խելացի երիտասարդներն, ովքեր այստեղ կրթվել, ինչ պարտադիր է, որ Հարվարդի կամ Կալիֆոռնիայի համալսարանների շրջանավարտներ լինեն։ Մենք չունենք այդ երիտասարդ։ Մենք գիտեք ինչքան պրակտիկանտներ ենք ունեցել հենց տեղում, այստեղ, որոնք կարող են արժանավայել, ընդ որում դրանցից էլ են մեր մոտ, արժանավայել շարունակեն մեր իսկ աշխատանքը։ Մենք նրանց փոխարեն, մեր փոխարեն, ում ազատում են աշխատանքից, ովքեր փորձված են, ովքեր այդ աշխատանքների, չգիտեմ, սիրտն ու հոգին էին Սփյուռքի հետ կապերում եւ նրանց հետ այս ամբողջը կտրատել եւ բերել, ովքեր են, ինչ գաղափարներով են գալիս, ինչու պետք է օրենսդրություն խախտվի, չունենալով քաղաքացիություն եւ նման այլ հարցեր չկարգավորված, նրանք տեղ ունենան մեր պետական ապարատում եւ հեղաշրջում կատարեն պետական ապարատի կառավարման ոլորտում։ Տիկին Համբարյան, ամփոփելով մեր զրույցը, դուք ասում եք, որ այն հիմքերը, որոնք պետք կգային աշխատանքից ազատելու համար, դրանք չկան։ Դուք եւ ձեր գործընկերները պատրաստվում եք որևէ քայլի դիմել։ Նախ առաջի քայլը մենք ասեմ, որ հիմա երկուսն են դուրս մնացել այն գոնե 3 ամսյա պետական ռեզերվում գրանցվելու իրավունքից, դա մեկը ես եմ, իմ իրավունքները այն ժամանակ ոտնահարվելով ինձ ազատել են աշխատանքից փոխարենը տեղափոխեն եւ ես չկորցնեի քաղցարայողի իմ հետագա իրավունքները, ես հիմա զրկված եմ պետական ուրեմն ռեզերվում գրանցվելու որպես քաղաքացիական ուրեմն ծառայող։ Ես դրանից զրկված եմ։ Ես ստացել եմ վերջնահաշվարկ եւ ազատվել աշխատանքից։ Նույն վախտին էլ արժանացել է մեկ առաջատար մասնագետ։ Մյուս, որովհետեւ ես ժամանակավոր պայմանագրային աշխատողի կարգավիճակում էի։ Այն ժամանակ էլ խախտվեցին իմ իրավունքները, երբ տեղափոխման փոխարեն ինձ ազատեցին եւ նոր նշանակեցին։ Մրցույթի պետք է մասնակցել։ Այդ մրցույթը ոչինչ մեղքով չիրականացվեց։ Այդ մրցութային նոր կարգ էին ուզում, ինչ է, մինչեւ հիմա էլ որքան գիտեմ, չկա դեռ։ Ես մնացի դուրս, այսպես ասած, չօգտվեցի անգամ ռեզերվում տեղ ունենալու իմ իրավունքից։ 12 տարվա աշխատանքային ստաժ այս համակարգում, 10 տարի Սփյուռքի նախարարությունում եւ 2 տարի գրասենյակում։ Ինչ եք պատրաստվում անել։ 1 տարի գրասենյակում, 1 տարի նախորդ իշխանության արարում։ Պատրաստվում եմ վարչապետին դիմել։ Պարզապես ստանալ այն հարցի պատասխանը, թե ինքը չի ճանաչում մեզ, ոչ ոքի։ Ինչի հիման վրա է կայացվել մեր ազատումը եւ ինչ չափորոշիչներով են վերցրել աշխատանքի մարդկանց, որոնք արդեն վաղուց պետք է աշխատանքում չլինեին, այսինքն պիտի կրճատված լինեին նրանք։ Ինչ չափորոշիչներ, որ մասնագիտական կարողությունների, հմտությունների, որ աշխատանքային նվիրումի կամ մարդկային որակների կամ կառավարման որակների հիման վրա։ Եվ երկրորդը արժևում որոշ քայլեր ունենք, բայց դա բացարձակ չի նշանակում, որ մենք ես իմ անունից խոսեմ, որ նպատակ ունեմ վերադառնալ նստել։ Ես պարզապես ուզում եմ տեսնել, արդյոք մենք մարդու սահմանադրական իրավունքների ոտնահարման ուղղությամբ դեռ արդարադատություն ակնկալելու հույս ունենք։